Բարև ձեզ սիրելի առաջին դասարանցիներ։ Հուսով եմ արձակուրդներից հետո լավ հանգստացել եք եւ շարունակելու եք ձեր դասապատրաստման աշխատանքները։ Այ բնարանից մեր անցած տարերի կրկնությունից հետո մենք կսովորենք տ հնչյունի տառերը։ Արտասանում ենք տ հնչյունը բաղաձայն է։ Ցույց ենք տալիս տ հնչյունի տառերը։ Մեծատառ տբակիր տ Փոքրատառ տբակիր տ։ Հարցնում ենք ինչի է նման։ Երեխաների շատերը կպատասխանեն տ նման է տերևի։ Հետագայում մենք նաև տերևներով եւ տարբեր այլ հատիկներով կպատրաստենք տբակիր տն եւ մեծատառը եւ փոքրատառը։ Այժմ ցույց ենք տալիս մեծատառ ձեռագիր տն։ Հարցնում ենք ինչ մասնիկներից է կազմված։ Եթե երեխաները ուշադիր նայեն, մեծատառ այի մասնիկն է։ Նորից մեծատառայի մասնիկը, իսկ մեջտեղում ուղիղ թեք գիծ։ Իսկ մեջտեղում թեք գիծ։ Մեծատառ ձեռագիր տ։ Փոքրատառ տն գրելու համար մեզ անհրաժեշտ է փոքրատառ այի կամ փոքրատառ ս-ի մեկ մասնիկը եւ կողքից ռն կստացվի փոքրատառ ձեռագիր տ-ն։ Տուն։ Այժմ խաղ ենք խաղում, ով ավելի շատ բառեր կասի, որ բառասկզբում լսվի տ։ Տատրակ, տատրակը թռչուն է երեխաներ։ Տանձ, տատ, տարի, տակառ, տերև, տուն։ Խաղը կարելի է շարունակել այնքան, մինչև երեխաների մոտ սպառվեն բառերի քանակը։ Այնուհետև ասում ենք բառեր, որտեղ բառամիջում է հնչում տ-ն։ Ատամ, մատանի, տետր, պատանի, աստար, պաստար, պատառ։ Եվ ասում ենք բառեր, որ բառավերջում է լսվում տ հնչյունը։ Պատ, մկրատ, մատ, տատ, արտ, մարդ, կճատ, կիսատ եւ այլն։ Խաղը վերջացնելուց հետո անցնում ենք մեր սիրած գործին, շրջագծելու ենք մեծատառ տբակիր տ-ն եւ փոքրատառ տբակիր տ-ն։ Երեխաները տարի տեսքն են գտնում բանաստեղծության մեջ, իսկ մեծահասակները կարող են օգնել երեխաներին կարճ տալ փոքրիկի միտքը։ Տատի տանձը տանեմ տուն, թե չէ կուտի գող կատուն։ Միտքդ ասա իմ փոքրիկ, կատուն տանձը ոնց կուտի։ Այստեղ արդեն կարելի է երեխաներին առաջարկել գտնել այն բառերը եւ ընդգծել, որոնց բառասկզբում է տ-ն։ Երեխաները կարող են ընդգծել բառերը։ Հետո գտնենք այն բառերը, որոնց բառամիջում է տ-ն։ Այս աշխատանքը կատարելուց հետո երեխաներին առաջարկում ենք գրել փոքրատառ ձեռագիր տ-ն եւ մեծատառ ձեռագիր տ-ն։ Վերջացնելուց հետո կարելի է տբագիր մեծատառ տ-ն եւ տբագիր փոքրատառ տ-ն տերևներից պատրաստել, ինչպես նաեւ բրնձի հատիկներից, ոսպի, սիսեռի, լոբու հատիկներից նույնպես կարելի է տառերը ստանալ։ Սրանք շատ օգտակար աշխատանքներ են եւ տառը հիշելու առումով եւ մատների մանր մոտորիկայի զարգացման համար։ Ասենք հաջորդ էջի առաջադրանքներին։ Կարդում ենք բառերը։ Նախ հիշում ենք, թե ձայնավորների հետ ինչ վանկեր կարող են կազմել բաղաձայն հնչյունները։ Օրինակ, տ-ն ձայնավորի հետ այի եւ ի-ի հետ պիտի վանք կազմի։ Սկզբում բաց վանկերն են կազմում։ Տա, տի։ Հետո փակ վանկերը ատ, իտ։ Այժմ տեսնենք, որ բառերում կհանդիպենք այս հնչյունազույգը։ Տա, կառ, կատու, ատ, տեսեք։ Զատիկ, տին հանդիպում է տիկ վանկի մեջ եւ կիտ, ռոն, կիտ վանկի մեջ հանդիպում է իտ կապակցությունը։ Այժմ տեղադրում ենք տառերը եւ կարդում։ Տեսեք, ջնջղուկները մեզ օգնելու են, որպեսզի տեղադրենք տառերը։ Առաջին բառը
Տիկնիկ պակասում է կն։ Փորձենք գտնել կն, սիրով բերում է ճնճղուկը և կն տեղադրում է համապատասխան տեղում, ստացվեց բառը տիկնիկ։ Կատար, տնենք տեղադրում օրինակում արդեն ցույց է տրված, դուք կարող եք ձեռագիր գրել, որովհետև բոլոր տառերը արդեն սովորել եք, որոնք որ անհրաժեշտ է տեղադրել։ Տարի, ճնճղուկին խնդրենք մեզ օգնի, որպեսզի հրան տեղադրենք։ Տատիկ, ին պիտի տեղադրենք, որպեսզի մեր սիրելի տատիկի անունը գրենք։ 4 բառեր էին, 4-ը արդեն կազմված են, նորից ենք կարդում այս բառերը։ Տիկնիկ, կատար, տարի, տատիկ և արդեն կարդացինք 4 բառերը։ Այժմ կարդում ենք բնագիրը, անին, տեսեք, անին է տատիկը, ինչ է անում տատիկը, տատիկը անին տիկնիկ է տալիս, Արանել անին տորտ է տալիս, տեսնենք ինչի մասին է այս պատմությունը։ Սա անին է, էոժանդակբայ անպայման կարդում ենք բարի հետ միասին, գրում ենք առանձին, կարդում ենք միասին։ Նրա տատիկի անուննել է, տեսեք, ինչքան միացրեցինք իրար, անուննել է անի, անի տատիկը անին տիկնիկ է տալիս։ Նախադասությունը վերջացավ, այնպես ենք կարդում, որ զգացվի միտքը ավարտվել է։ Արան անին տորտ է տալիս։ Գրում ենք անի, արա, երկուսն էլ գրվում են մեծատառով, քանի որ հատուկ անուններ են։ Անին աղջկա անուն է, արան տղայի։ Այժմ 38 էջի առաջադրանքներն ենք կատարում։ Բնության մեջ։ Կարելի է բնության նկարը պատմել, երեխաներին հանձնարարել պատմել, և ինչքան սիրուն կարող են երեխաները պատմել, այդքան էլ հաճույքով իրենք կսովորեն իրենց դասը։ Ուրեմն մենք պետք է այս նկարում փնտրենք երեխաների օգնությամբ, գտնենք մեզ ծանոթ տառերը։ Տեսեք, ան, փորձում ենք գտնել ան թաքնվել է կանաչների մեջ, հաջորդը սն ենք փորձում գտնել, սն սիրուն ծաղկ է պսակ է հյուսել, են մտել է թփուտների մեջ, ռն ենք փորձում գտնել երեխաներ, ռն հենվել է սարի լանջին, նն ենք փորձում գտնել, նն ճանապարհով կամ արահետով բարձրանում է դեպի ջրաղացը, նն էլ գտանք, փորձում ենք ին գտնել, ին տեսեք հողմաղացի կամ ջրաղացի վրա է հենվել, ին էլ ենք գտել, փորձում ենք գտնել կն կանգնել է բարդու կատարին, լն ենք փորձում գտնել, լն վազում է դեպի լիճը, ն ենք փորձում գտնել, ն մտել է ծառի տերևների մեջ և ամենավերջում տնն ենք գտնում, տնն վտակի ջրերի մեջ խաղ է տալիս։ Կարելի է նկարը պատմել և այս տառերով սկսվող կամ բառամիջում հետևյալ տառերը պարունակող բառեր ասել։ Առաջադրանք 2-ը օգնել տառերին հասնելու բառերին։ Սրանք բավիղներ են, երեխաներ, բավիղների օգնությամբ պետք է տառերին տեղավորենք բառի մեջ։ Օրինակ, առաջի բավիղը կ-ի համար է նախատեսած։ Տեսեք, գիրքը մեզ հուշում է ինչպես կարելի է հասնել բառին, տեղադրենք կ-ն և կարդանք կրակ։ Հաջորդը ան պիտի բերենք բավիղի միջով, հասցնենք համապատասխան տեղը, տեղադրենք ան և կարդանք բառը Արարատ։ Արարատ հատուկ անուն է, և Սարի անուն է, և տղայի անուն, և ֆուտբոլային թիմի անուն։
ինչու՞ չէ նաև մարզ է Արարատը։ Երեխաներ, բազմաթիվ հատուկ անուններ կան, որոնք կրում են Արարատ անունը։ Հաջորդը Ս-ին ենք ուղղորդում, բավիղներով եկավ, տեղավորվեց բառասկզբում, ստացվեց սար բառը։ Հիմա բառավերջում ենք տեղադրելու, Տ-ին ենք օգնում, որպեսզի հասնի համապատասխան բառին։ Արտ, ցորենի արտ։ Հաջորդը օգնում ենք ին։ Տնկի, նոր տնկած փոքրիկ մատղաշ ծառին ասում են տնկի երեխաներ։ Այժմ պրպտիկը փորձում է ձեզ հուշել ձեր անցած տառերը։ Եկեք հիշենք ձայնավորները ա, ի, ը, սրանք ձայնավորներն են, որոնց համապատասխան տառերը սովորել ենք, իսկ այժմ գտնենք բաղաձայնները լ, կ, ն, ս, տ, ր և կարելի է խաղալ երեխաներ, իրար հետ մրցվեք, տեսեք ով ավելի շատ բառեր կասի ձեր նախընտրած տառով։ Այսօր էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ դասին։